Ստացվում է, որ երկրի անարդարության, սովի պատճառը դատավորներն են։ Այս հարցը պատահական չեմ տալի, որովհետև տևական ժամանակ կառավարության հարց ու պատասխանից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարություններ է անում, որ դատական համակարգը եռագլուխ մաֆիայի դեմ է պայքարում, կոռումպացված դատավորները պետք է նստեն, ասում է՝ դիակի մոտ բռնում ես, գնում են, հասնում են դատարան, արդարանում են։ Հիմա ստացվում է այնպես, որ երկրի անարդարության և սովի պատճառը դատավորներն են։ Երբվանից և ինչպես, օրինակ, դատավոր Վահե Դոլմազյանը պետք է վերանայի իր աշխատանքը։ Կամ այսպիսի արտահայտություններ են հնչեցրել, թույլտվությամբ հնչեցնեմ, ասում է՝ ձեզ հաշիվ տվեք, ինչով եք զբաղված։ Օրինակ, Վահե Դոլմազյանը ինչպես իրեն պետք է հաշիվ տա, որ դառնա, օրինակ, Նիկոլ Փաշինյանի սրտի դատավոր, մեթոդը։ Դատավոր Վահե Դոլմազյանը որպես իրավաբան քննիչ ժամանակ էլ է նույն կերպ արդարադատության իրականացրել, այսպես ասած, իր լիազորության շրջանակում։ Դատախազ ժամանակ էլ, հիմա էլ որպես դատավոր։ Այսինքն, եթե դատական իշխանությունը որպես իշխանության առանձին մարմին այսօր առանձնացումա չեմ կարող քաղաքական հայտարարությունների վերաբերյալ մեկնաբանություններ անել, բայց դատավոր Վահե Դոլմազյանը նույնն է, ինչ 2010 թվականին, 2016-ից, 15-ից 20 թվականին, նաև հիմա։ Պարոն Դոլմազյան, այս և արդյոք չեն հեղինակազրկում դատական համակարգը, պարոն Դոլմազյան։ Ասում է կոռումպացված դատական համակարգ, կաշառք վերցնող դատավորներ, դուք հիմա այդ համակարգի ներկայացուցիչն եք։ Եռագլուխ մաֆիա։ Եղել է վերցնել։ Դուք շատ անիմաստ ու շատ անխոհեմ հարց եք տալիս։ Եթե նման բան լիներ, ես դատավոր չէի աշխատի, այդքան բան։ Լավ, հիմա այս հայտարարությունները չեն հեղինակում։ Մի անգամ ես ձեզ հարց ուղղեցի, ներողություն եմ խնդրում, երբ որ եկել էիք դուք դատավորների ժողովին, օրինակ Ռուբեն Վարդանյանը մեզ այդ զրույցում էր ասել, որ ես ավելի քան վստահ եմ, Վահե Դոլմազյանը նույն էնտուզիազմով այս իշխանություններին է դատելու։ Այս մասով ինչ մեկնաբանություն կտաք դուք։ Ես այդ հարցի հետ կապված իմ դիրքորոշումը հայտնել եմ ձեզ։ Դուք կոմենտներն էիք ասում, պետք է մաքրեք, և իմ հարցին չպատասխանեցիք, պարոն Դոլմազյան։ Չպատասխանեցի, բան չի փոխվել, որպես այդ, այդ հարցի հետ կապված։ Կոմենտները ջնջվում են, պարոն Դոլմազյան, ձեր մասով, դա ես ձեզ վստահեցնում եմ, որպես Ժողովուրդ օրաթերթի լրատվամիջոցի լրագրող, բայց դուք իմ հարցին կոնկրետ չեք պատասխանել։ Դատավոր ու ցանկացած իրավապահ մարմնի ներկայացուցիչ, ով իր պաշտոնը ստանձնել է, պաշտոն ստանձնելուց էլ երդվել է, պահպանում է օրենքը և կապ չունի ով է մեղադրյալի աթոռին։ Բոլորը հավասար են օրենքի առջև։ Ներողություն, Նիկոլ Փաշինյանը ասում է Սամվել Կարապետյանը, Ծառուկյանը և այլ ընդդիմադիր լիդերներ պետք է նստեն տասնյակներով։ Հիմա դուք քննում եք Սամվել Կարապետյանի գործը։ Պետք է նստի, թե չէ։ Եվ երբ լսում եք վարչապետի այս հայտարարությունը, ո՞նց եք ընկալում, չեք ճնշվում։ Երկրի ղեկավարը մի կողմից ասում է պետք է նստի, մյուս կողմից արդարադատությունն է։ Սա ուղիղ ճնշում է ձեր նկատմամբ, պարոն Երկրի Դոլմազյան։ ղեկավարը տարբեր հանգամանքներով պայմանավորված կարող է տարբեր քաղաքական հայտարարություններ անել։ Դե հրահանգում է ձեզ։ Չի հրահանգում, որովհետև յուրաքանչյուր դատավոր կոնկրետ գործը քննում է, կոնկրետ հանգամանքները հաշվի առնելով, կոնկրետ քրեադատավարական իրադրությունը հաշվի առնելով։ Հետևաբար մի օրինակով պայմանականորեն ինչ-որ հայտարարության անելը կամ ինչ-որ հանգամանքներից տեղեկացված լինելով պայմանավորված քաղաքական հայտարարություն անում, չեմ կարծում, որ դա Հիմա դուք մտավախություն չունեք, եթե Կարապետյանին չնստեցնեք, այսինքն բան չնետեք, հա, ձեր նկատմամբ քրեական պրոցեսներ, ճնշումներ և այլն, ինչ որ բան չի հետևի, պարոն Դոլմազյան, այդպիսի մտավախություն, մտահոգություն դուք չունեք ընդհանրապես։ Երկրորդ տարբերակը կարծես կաշառք։ Ինչ եք մտածում, որ այսպես առաջի դեմքը ասում է։ Ասում է, ում չեն նստացնում, կաշառք են վերցրել։ Հստակ, այդպես է։ Ասում է, լիքը փող ունեն մաֆիոզները, տալիս են կաշառք։ Մի շարք դատական նիստերի դուք ներկա եք լինում, պրոցեսին հետևում եք, հետևությունները թողնում եմ ձեզ։ Եվ տեսնում եք, որ Սամվել Կարապետյանին թողնում եք տնային կալանքում, պարոն Դոլմազյան։ Այո, տեսնում եք, որ թողնում եք։ Հիմքը եթե կա, ուրեմն խափան միջոցի տվյալ տեսակն է պիտանի։ Երբ որ այլ իրավիճակ կլինի, կգտնի, որ ավելի մեղ խափան միջոցը կարող է լինել պիտանի միջոց, կկիրառվի առավել մեղ խափանման միջոց։ Я не могу передать.